75-ամյա տարասավիլ պապին մի ամբողջ կյանք ապրել է այն չպատկերացնելով առանց ծխախոտի, բայց թոքի քաղցկեղի հայտնաբերումից և վիրահատությունից հետո լիովին հրաժարվել է հիվանդության առաջացման ամենատարածված պատճառներից մեկից՝ ծխախոտից։ Համարյա 67 տարի ա ծխել եմ, հետո սկսեցի հազալ, դրա հետ միասին գնացի պոլիկլինիկա ստուգվելու, պոլիկլինիկան ուղարկեց ռենտգենի բանի, այնտեղ արդեն որ տեսանք, որ չոր բաներ կա, հետքեր կա թոքերիս վրա, որ եկա ստեղ, եկանք ստեղ բժիշկին տեսանք, բժշկի հետ էլ խոսացինք, բանային ստուգեցին, ուղարկեցին ամեն տեղ ստուգելու, հաստատվավ, որ պետք է օպերացիա արվի։ Ու անցանք օպերացիայի, հիմա էլ փառք Աստծու լավ եմ, առողջությունս էլ է լավ է, մյուսն էլ լավ է, այդքան բան է։ Տարասավիլ պապին նշեց, մինչև տարօրինակ դրսևորումներով հազի առաջանալը որևէ գանգատ չի ունեցել, իսկ հիվանդության ի հայտ գալուց հետո ախտորոշումն ու վիրահատությունը տևել է մեկ ամիս։ Բուժառուն նշեց, բավական երկար տարիներ ծխել է, երբևէ չմտածելով, թե ինչ հետևանքներ կարող են լինել, հավելելով, որ եթե չլիներ ահազանգող հազը, հնարավոր է ամեն ինչ այլ ավարտ ունենար։ Նա նշեց, այժմ իր մաշկի վրա է զգացել ծխելու բացասական հետևանքները, հորդորելով բոլորին թողնել առողջության վրա լուրջ ազդեցություն ունեցող ամենամեծ կախվածությունը։ Դե ծխելը հետևանքներ թողում է ծխելը։ Շնչառության, քայլի, ինչ որ ուտելիքի, ազդեցություն ունենում է։ Ես կխնդրեի ծխողներին, որ չծխեն։ Դիմեն բժիշկներին, պոլիկլինիկաներին, ստուգվեն, շատ են երիտասարդներ ծխողներ, շատ ենք զգուշացնում, շատ ենք անում, բայց դե նույնն է, էլի նորից շարունակում են։ 75-ամյա բուժառուին բուժող բժշկի խոսքով տվյալ կլինիկական դեպքը բացառիկ չէ, սակայն մեկ մարդու պատմությամբ կարելի է պատկերացնել ընդհանուր փիլիսոփայությունը և փորձել չծխել ու դիմել բժշկին առաջին իսկ գանգատների պարագայում։ Բուժառուն դիմել էր մեզ մոտավորապես 2 տարի առաջ և արդեն իսկ իրականացված հետազոտությունների տվյալների հիման վրա մենք ունենք կասկած, որ ունենք թոքի չարորակ պրոցես, որը գտնվում էր աջ թոքի վերին բլթի պրոյեկցիայով և խցանում էր գլխավոր բրոնխը, և իրականացված հետազոտությունների, գործիքային հետազոտությունների արդյունքում մենք դա հաստատեցինք և հարցադրումը կանգնում էր հետևյալի մեջ՝ գնալ վիրահատության, թե դեղորայքային բուժման, և հաշվի առնելով փուլը, այստեղ թույլ տվեք շատ չմանրանամ, մենք գնացինք վիրահատական բուժման և վիրահատության արդյունքում ստացված տվյալների հիման վրա շարունակեցինք նաև դեղորայքային բուժմամբ։ Տվյալ պահին բուժառուն գտնվում է արդեն իսկ հսկողության մեջ։ Մասնագետն ընդգծեց, տվյալ օրինակն ի գիտություն ունենալով պետք է հետազոտվել ժամանակին, հատկապես եթե գտնվում են ռիսկի խմբում։ Ծխախոտի ծխի պատճառով առաջանում են բազմաթիվ քրոնիկ հիվանդություններ, այդ թվում և թոքի քաղցկեղ։ Եվ ըստ մեր ժամանակացույցի փիլիսոփայության, հենց մայիսի 31-ին մենք նշում ենք ծխախոտի դեմ պայքարի միջազգային օրը, որի ջատագովը հենց առաջնահերթ առողջապահական համակարգն է, որ խթանել բնակչությանը, որպեսզի նա չծխի, որպեսզի բնականաբար առաջանան ավելի քիչ թվով հիվանդ մարդիկ և քիչ հիվանդություններ։ Բժշկի խոսքով թոքի քաղցկեղի առաջացման հիմնական ռիսկի մոտ 80%-ը ծխախոտի ծուխն է, հետևաբար ոչ պակաս վնասակար է նաև երկրորդային ծխի ազդեցությունը։ Իհարկե մենք չենք մոռանում երկրորդային ծխի մասին, այսինքն մարդիկ, որոնք անմիջականորեն չեն ծխում, բայց ուղիղ կամ միջնորդված հանդիսանում են ծխելու ծխի շնչողները, իրանք եւս ռիսկային խմբում են, ավելի քիչ տոկոսային հարաբերակցությամբ է իրենց մոտ հանդիպում թոքի քաղցկեղը եւ մնացած քրոնիկ հիվանդությունները կապված ծխի հետ, բայց եւ այնպես իրենք եւս ռիսկային խմբում են եւ պետք է հաշվի առնել մեկ բան, որ ցանկացած ոք, որը միևնույն է շրջանցում է մեր ցուցումները, խնդրանքները եւ ծխում է, ապա առնվազն պետք է զերծ պահի շրջապատը հարազատներին ծխախոտի ծխից։ Թոքի քաղցկեղն առավել շատ հանդիպում է տղամարդկանց շրջանում, իսկ թիրախային տարիքային խումբը համարվում է 50-ից 70 տարեկանը։ Սկրինինգային ծրագրերում էլ ընդգրկվում են հենց այս տարիքային խմբի առնվազն 20 տարի եւ ավել ծխող քաղաքացիները, ովքեր համարվում են ռիսկի խումբ։ Մասնագետը ցավով նշեց, բուժելիության տեսակետից Հայաստանում առավել շատ թոքի քաղցկեղը հայտնաբերվում է չորրորդ փուլում։ Մենք ամեն օր զարթնում ենք այն մտքով, որ ոնց հայտնաբերենք առաջին, երկրորդ փուլեր, քանի որ կարող է առանձին վերցրած բուժառուն չպատկերացնի իր կյանքում ինչքան բան դա կարող է փոխել, բայց բուժել կամ գտնել թոքի քաղցկեղի առաջին փուլ նշանակում է երեք ուղղությամբ կատարել լուրջ աշխատանք։ Առաջինը՝ ապահովել հիվանդի հնգամյա ապրելիության ավելի բարձր թիվ։ Երկրորդը՝ բեռնաթափել առողջապահական ծախսերը թե հիվանդի վրա, թե առողջապահական համակարգի վրա։ Եւ երրորդ՝ ստանալ ավելի մեծ հավանականությամբ առողջացող հիվանդ, որը կարող է վերադառնալ իր սովորական կյանքին, լինել նույն մարդը, ինչ մինչեւ ախտորոշում։ Նշենք, որ Առողջապահության համաշխարհային կազմակերպության հետազոտության համաձայն ծխելու հետևանքով առաջացած հիվանդությունները մահվան երկրորդ ամենատարածված պատճառն են։ Գայանե Գաբոյան, Հովհաննես Մկրտչյան, Արմենպրես։